Բարև ձեզ Երևան Today հարցազրույցի տաղավարում այսօր հյուրընկալել ենք 7-օրյա կայքի խմբագիր Արեգնազ Մանուկյանին։ Բարև ձեզ Տիկին Մանուկյան, շնորհակալ եմ շատ հարցազրույցի մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք մեր խոսակցությունը թերևս սահմանային իրավիճակից, այսօր հայտնի դարձավ, որ մեր Հայաստանի Հանրապետության տարածքից գերեվարվել են 6 զինծառայողներ, ըստ էության շարունակում է իրավիճակը նույնը մնալ, նույնիսկ տարբեր տեղեկություններ են հասնում, որ նորից առաջ խաղացում կա ադրբեջանցիների կողմից, բայց կարծես թե հայկական կողմից իշխանությունները հիմնականում որևէ քայլ կամ որևէ, այսպես ասենք, լուծում չեն առաջարկում, պարզապես նորից սլաքներն ուղղում են դեպի ՀԱՊԿ եւ դեպի Ռուսաստան։ Ինչու հասանք այս իրավիճակին եւ ինչ սպասել։ Շնորհակալություն հրավերի համար։ Եթե մի քիչ ավելի զգացական տեսանկյունից նայենք, ապա ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ մենք ուղղակի գժանոցում ենք գտնվում, ոչ թե հանրապետությունում կամ պետությունում։ Կամ երևի գժանոցում ավելի լավ իրավիճակ է, ես չգիտեմ, իհարկե չեմ եղել այնտեղ, բայց ենթադրում եմ, որ այնտեղ երևի ավելի լավ իրավիճակ է, գոնե այնտեղ ֆիզիկապես կենդանի են, հա, չեն սպանում, չեն գերեվարում, չեն առևանգում, թշնամի այնտեղ չի մտնում։ Իսկ մեր հանրապետությունում համընդհանուր խենթանոց է, աբսուրդ, չես հասկանում ինչ է կատարվում։ Մենք կորցրել ենք մեր քունը, մենք կորցրել ենք ամեն ինչ, մենք ոչ կարողանում ենք քնել, ոչ կարողանում ենք, եթե ստացվում է քնել, ապա արթնանալ, որովհետև դու չգիտես, դու այդ օրը արթնացար, եւս ինչ վատ լուրով ես արթնանալու, եւս ինչ շոկային իրավիճակ է լինելու մեր հանրապետությունում։ Ամեն օր այսպիսի ստրեսային իրավիճակում կարելի է հասարակությանը պահել։ Այսինչ իրավիճակ է։ Բայց սրան զուգահեռ մենք նաև ունենք մեկ այլ իրականություն, որ հասարակության մի որոշ զանգված, չեմ ուզում համեմատականներ բերել, շատ քիչ, բայց կա այդ զանգվածը ամբողջությամբ անտարբեր են։ Դու ինչպես կարող ես լինել անտարբեր, երբ որ թշնամին, այսպես ասած, սարի ետևում է, այսօր գերեվարում է Գեղարքունիքում, վաղը կարող է դու արթնանաս եւ տեսնես, որ քո դռան մոտ է կամ մտնում է քո տուն, քեզ է գերեվարում։ Դու ինչպես կարող ես լինել անտարբեր։ Դե նույն օրինակ քաղաքացիների մասով կարող ենք օրինակ քիչ առաջ Նիկոլ Փաշինյանն ուղիղ եթերում էր հենց Գեղարքունիքի մարզում եւ այնտեղ բնակիչները մոտենում են եւ նորից մեղադրում Ռուսաստանին, մոռանալով, որ իրենք ինքնիշխան երկրի քաղաքացիներ են։ Եկեք այսպես ասենք, ոչ թե գյուղացիներն էին մոտենում եւ մեղադրում, այլ ես չգիտեմ նաեւ իրենք կուտ գյուղից են եղել, թե որտեղից են եղել, մի քիչ կասկածում եմ, որ բեմականացված, հերթական բեմականացված ներկայացումն է եղել եւ այդ մարդիկ էլ իրենց հետ են բերել եւ սովորացրել են, որ կգնաք եւ քարերը կնետեք Ռուսաստանի կողմը, ինչպես որ միջև այսօր մենք տեսնում էինք, որ նախկին իշխանություններին էին քննադատում այդ նույն գյուղացիները ճակերտավոր, բայց պարզվեց, որ իրենց հետ տարած մարդիկ են ու բոլոր տեղերը, որտեղ գնում են, այդ նույն մարդիկ լինում են, նույնիսկ նույն գյուղում մի քանի անգամ տարբեր փողոցներում նույն մարդը մոտենում է եւ ողջունում է, հետո պարզվում է, որ իրենց չինովնիկներից ինչ որ մեկի հորաքրոջ ամուսինն է կամ չգիտեմ, զարմիկն է։ Հիմա կոնտեքստում պետք է դիտել այսօրվա այդ ամբողջ հայ-ռուսական հարաբերությունները վատթարացնելու, Ռուսաստանին քարկոծելու, Ռուսաստանին այս կոնֆլիկտի մեջ ներքաշելու կոնտեքստում պետք է դիտել, որովհետև եթե մինչև հիմա այս ապիկար իշխանությունները Ռուսաստանի դեմ հակաքարոզչությունը քողարկված էին իրականացնում, առաջին դեմքի Գերագույն Սուտասանի դեմքով չէին դա ցուցադրում, հա, ինքը ամեն կերպ ուզում էր ապացուցել, որ մենք Ռուսաստանի հետ ունենք մեղրային հարաբերություններ, ամեն ինչ լավ է, ես օրը 1000 անգամ զանգահարում եմ Պուտինին, նա էլ ուրախանում է իմ զանգերից, իհարկե դա այդպես չէր, բայց նա իր այդ հավատացող իր այդ զանգվածին գոնե այդպես էր ներկայացնում։ Հիմա արդեն իրենք, այսպես ասած, բոլոր կարմիր գծերը հատել են եւ գործում են բացահայտ։ Պատերազմից հետո իրենք գործում են բացահայտ։ Եթե միջև պատերազմ այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը Նիկոլ Փաշինյանը ստորագրեց գիշերվա քողի ներքո գախնի հասարակությունից, թե միջև այդ խոստանում էր, որ եթե լինի մի որևէ լուծում, որը որ ես կհամարեմ, որ ընդունելի է ինչ որ չափով, ես կգամ այս հրապարակում կկանգնեմ, ձեզ կներկայացնեմ, եւ եթե դուք համաձայն լինեք, ապա ես դա կստորագրեմ։ Իսկ հիմա արդեն պատերազմից հետո, քանի որ իր այդ դավաճանական դիմակը պատրվել է, իրենք արդեն գործում են բացահայտ եւ արդեն առանց որևէ երկմտության, ինչ որ
պոպուլիզմ գործածելու, նույնիսկ պոպուլիզմ չի գործածում, որքան էլ որ զարմանալի է, հա, պոպուլիզմի սիրահար Փաշինյանը պոպուլիզմ արդեն չի գործածում եւ բացահայտ կանգնում հայտարարում է. այո, ես ստորագրելու եմ, այո, ես այդ գյուղերը հանձնելու եմ։ Արդեն իրենք չունեն ոչինչ թաքցնելու։ Եվ հիմա այս նույն կոնտեքստում իրենք հայտարարում են, որ այո, մենք հակառուսական քարոզչություն ենք իրականացնում։ Մենք այս ամենը դրսի ուժերի հրահրմամբ անում ենք Ռուսաստանի դեմ։ Որովհետև պայմանավորվածություններ գաղտնի, այսպես գործարքներ երևում են այս ամենի հետևում։ Եվ նաև խոսակցություններ կան, ամենայն դեպս մամուլում էլ նաև այդպիսի հրապարակումներ եղան, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր ադրբեջանցի ընկերը, կիրթ եւ կառուցողական ընկերը իրար հետ գաղտնի կապի մեջ են, հա, ինտենսիվ շատ կապերի մեջ են եւ Ռուսաստանի մեջքի հետևում ինչ որ պայմանավորվածություններ են ձեռք բերել Նիկոլ Փաշինյանը, ինչ որ խոստումներ է տվել եւ հետո գալիս կանգնում են Ռուսաստանին ասում են արի մեզ փրկի։ Իսկ փրկերն էլ ինչ կոնտեքստով են ասում, իրենք դիմում են ՀԱՊԿ-ին, հայ ժողովրդին ներկայացնում են, որ տեսեք, մենք դիմեցինք ՀԱՊԿ-ին, իսկ ՀԱՊԿ-ը որևէ բան չի ձեռնարկում, բայց իրականում իրենք դիմում են խորհրդատվության կետով, ոչ թե որ մեր տարածքներին սպառնալիք է եւ նրանք էլ ինչ որ ռազմական աջակցություն ցուցաբերեն, սա մեկ։ Երկրորդ հերթին, եթե դու ինքդ քո տունը չես պաշտպանում, դու ինքդ քո տարածքները, քո քաղաքացիներին, քո սահմանները չես պաշտպանում, անվտանգությունը չես ապահովում, դու ինչի ես աչքդ պահել դրսի ուժի վրա, դրսի երկրի վրա եւ ակնկալում ես, որ նա գա քո փոխարեն քո անելիքը անի, բա դուք այդ դեպքում ինչի համար եք։ Ինչի համար են ձեզ ընտրել իշխանություն։ Չէ՞ որ դուք եք հայտարարում, որ ժողովուրդը մեզ ընտրել է իշխանություն, ժողովուրդը եկել է իշխանության։ Դուք այդ ժողովրդին չեք կարողանում պաշտպանել։ Ձեր ժողովուրդը իր անվտանգությունը պաշտպանված չէ։ Ես ասում եմ, նույնիսկ Երևանում որևէ մեկս մենք այստեղ հանգիստ նստած ենք, նու որոշ մասը, հա, ով չի գիտակցում այդքան բանը, բայց իրենք չեն հասկանում, որ կարող է արթնանալ եւ տեսնել թշնամի Երևանը կանգնած է։ Ու դա շատ հնարավոր է, չմոռանամ, որ պատերազմի ժամանակ նույն այդ բայրակթարները եւ այլն եկան նույնիսկ Աբովյանում էին թռնում։ Ես բնակվում եմ Ավանում եւ մեր շենքի վրայից այդ հակաօդային պաշտպանության այդ հրթիռները ուղեցին դեպի այդ բայրակթարները ոչնչացնելու։ Տեսեք, նաև շատ ակտիվ շրջանառվում է այն վարկածը, նաև փորձագիտական հանրության կողմից, որ այս ամենը գուցե տարվում է այսպես կուլմինացիոն ինչ-որ մի կետի, որպեսզի ստորագրվի այն երկրորդ փաստաթուղթը, որի մասին այդքան խոսվեց մամուլում եւ որը ըստ էության նաև Փաշինյանը այսպես հաստատեց, որ ինքը այո պատրաստվում է դա ստորագրել, բայց իր ձևակերպմամբ դա խիստ հայանապաստ փաստաթուղթ է։ Նման վարկած ինչ է կապում։ Խիստ հայանապաստ փաստաթուղթ ստորագրելու համար մի հատ եկեք տրամաբան ենք, էլի։ Ի վերջո մարդ ենք, ունենք տրամաբանելու ունակություն ի տարբերություն կենթանիների, հա։ Այսինքն Ադրբեջանը զորք է մտցնում սև լիճ, ճնշում է գործադրում մեր վրա, գերեվարում է մեր զինվորներին, որպեսզի 100%-ով հայանապաստ փաստաթուղթ ստորագրենք։ Դե ասում էր մի քանի նախապայման կա, եթե բավարարեն մեր շահերը։ Թեկուզ նախապայմանով։ Այսինքն մենք, եթե իրենք այդպես են, հա, ձևակերպում, եթե իրենք դուրս գան մեր տարածքից, մենք կստորագրենք։ Այսինքն իրենք հենց այդ նպատակով են մտել, որ հետո դուրս գան, որ դու 100%-ով հայանապաստ փաստաթուղթ ստորագրես, եթե 100%-ով հայանապաստ էր, մինչև մտնելը ստորագրեիր։ Կամ ասում են, այնտեղ ձյուն էր, մենք չկարողացանք այդ բարիկադները կառուցել եւ այլն, հա, պաշտպանական միջոցներ ձեռնարկել։ Եվ նույնիսկ այն падգամավորը, ով այդ մասին հարցեր բարձրաձայնում, որակվեց որպես այսպես ադրբեջանական լոբի անող եւ այլն քարոզչական։ Այստեղ նորից տրամաբան ենք, հա, եթե իրենք կարողանում են գալ, տեղավորվել այնտեղ, բնագծեր կառուցել, ինչ որ վրաններ են տեղադրում եւ այլն։ Իսկ մենք ինչու չկարողացանք։ Մեր համար ձյունը չէր հալվել, իրենց համար ձյունը հալվել էր։ Այսինքն մտադրություն չեն ունեցել այդպիսի բան անելու։ Չեն ունեցել։ Նույնիսկ կասկածներ կան, որ պայմանավորված են եղել, որովհետեւ այդպիսի զորքով գալ մտնել, այդպիսի, ինչպես ասեմ, աներեսություն, հա, անել, ուրեմն դու պետք է վստահ լինես, որ քո վրա չեն կրակի։ Այլապես դու չես անի այդպիսի բան։ Դրա համար եմ ասում, այդ կասկածները շատ մեծ են, որ իրենք ինչ պայմանավորվածությունների են եկել, Փաշինյանը ինչ խոստումներ է տվել, ինչ տարածքներ պետք, ինչ չէ, արդեն անուններն էլ են ասում գյուղերի եւ բացահայտ ասում են, այո, մենք հանձնելու ենք։ Հետո էլ Ռուսաստանին են ներքաշում, սա էլ երկրորդ կողմն է։ Հերիք չի իրենք երկուսով այդ դավադրությունն են ձեռնարկել, մի հատ էլ կողքից Ռուսաստանին են ուզում ներքաշեն այս ամեն ինչի մեջ։
Իսկ Ռուսաստանը ինչի պետք է ներքաշվի։ Ինձ կարող եք ասել։ Իր շահերից ելնելով Ռուսաստանը իր շահերից ելնելով, որը Փառք Աստծո միջև հիմա համընկնում է Հայաստանի շահերի հետ, Փառք Աստծո։ Ինքը անում է իր ուժերի ներածին չափով։ Բայց ինչի պետք է ինքը ներքաշվի կոնֆլիկտի մեջ, եթե դա չի բխում իր շահերից, այդ սահմանային լարվածությունը ավելորդ, հա խաղաղապահներ կմցնի Արցախը վերահսկողություն եւ այլն այդ ամենը չհասկանալու, որտեղ համընկնում է իր շահերին։ Բայց լայնածավալ պատերազմական գործողությունների մեջ Ռուսաստանը ինչի պետք է մտնի։ Հետո մենք պետք է նաեւ այստեղ գիտակցենք, որ խոսքը հապկի մասին է, ոչ թե Ռուսաստանի։ Իրենք քարերը նետում են Ռուսաստանի կողմ, թիրախուղում են Ռուսաստանին, բայց խոսքը ամբողջությամբ հապկի մասին է։ Իսկ այնտեղ գտնվող երկրները, այդ անդամ պետությունները, ոչ բոլորն են մեզ բարեկամ, եթե նուրբ ասենք, հա, հակառակը, իրենք շատ ջերմ հարաբերություններ ունեն Ադրբեջանի հետ։ Այսինքն դու գիտակցաբար դիմում ես մի կառույցի, այն էլ այնպիսի կետով, որով հնարավոր չէ ինչ-որ կտրուկ գործողություններ, հա, ձեռնարկել։ Իսկ հետո կանգնում հայտարարում ես, ասում ես, հապկն էր մեղավոր, որ գերիներ վերցրեցին։ Լավ, բա դու ուր էիր։ Տիկին Մակունց, դու ուր էիր։ Քո իշխանությունն ուր էր։ Հապկը պիտի գա քո փոխարեն քո գործառույթը իրականացնի։ Այս մեծ թափով սկիզբ առած նորից է, այս իրավիճակում հակառուսական քարոզչության նպատակը ո՞րն է։ Ինչ է ուզում սրանով իշխանությունը։ Այսպես ասեմ, այս իշխանությունները միշտ էլ եղել են արևմուտքի դրածո եւ արևմուտքի կողմից գործող ինչպես հավաքագրված ասենք, հա, կամ ինչպես ուզում եք ձևակերպեք։ Համենայն դեպս հայանպաստ որևէ բան չեն արել անգամ միջև իշխանության գալը։ Եթե հիշում եք նույն ԵԱՏՄ-ից դուրս գալու նախագիծներ, այո, գրեթե ամեն ինչ կապված է Ռուսաստանի հետ, բոլորը քննադատվում են։ Առիթը բաց չէին թողնում։ Իսկ 2016-ի պատերազմում ռուսական հետք էին որոնում։ Այո, ասում էին, որ Ռուսաստանն է կազմակերպել, որպեսզի նույն Փաշինյանն էր ասում, որ Ադրբեջանին մցնի ԵԱՏՄ եւ այլն։ Այսինքն առիթը բարձ չէր թողնում քարկոծելու համար Ռուսաստանին։ Հետո եկան իշխանության 100%-ով համենայն դեպս ձևակերպումների առումով փոխվեցին, հա, ինչ որ մի որոշ ժամանակ, այդպես էր իրենց ձեռնտու, այդպես արեցին։ Կամ այլ կերպ չէին էլ կարող այդ պահին անել։ Հիմա եկել հասել է արդեն քարտերը բոլորը նետված են սեղանին, արդեն որևէ մեկը որևէ բան չի թաքցնում։ Արդեն արևմուտքից նաև Թուրքիայի միջոցով, որովհետև տարածաշրջանում արևմուտքի մոդերատորը Թուրքիան է, Թուրքիայի միջոցով արևմուտքը ստիպում է նաև իր այստեղի գործակալների միջոցով ստիպում է, որպեսզի իրենք դեմ գան Ռուսաստանին, հնարավորինս թուլացնեն Ռուսաստանին, ներքաշեն այսպիսի կոնֆլիկտների մեջ եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք ընդամենը այս պարագայում դարել ենք մանրադրամ համաշխարհային խաղացողների ձեռքում եւ ամենասարսափելին այն է, որ մենք այստեղ չունենք հայամետ իշխանություն, այլ ավելին մենք ունենք թուրքամետ իշխանություն։ Օտար երկրյա գործակալների ցանց։ Սարսափելի է դա ուղղակի, հասկանում եք, որ Փաշինյանը հայտարարում էր ես եմ թիվ 1 մեղավորը։ Ինչ որ առումով ճիշտ են ասում։ Թիվ 1 մեղավորը ինքն է, թիվ 1 պատասխանատուն ինքն է, բայց միակ մեղավորը չի։ Ցավոք սրտի եմ ասում, միակ մեղավորը չի։ Սարսափելի է պատկերացնելը, որ քո իշխանությունը դավաճանների խումբ է, մի ամբողջ խումբ, որովհետև միայնակ Փաշինյանը այս ամենը չէր կարող գլուխ բերել։ Տեսեք, բայց մի կողմից ունենք այս իրավիճակը, մյուս կողմից հաշված օրեր են արդեն մնում ընտրություններին եւ ամեն օր նման, այսպես ասենք, սահմանային իրավիճակ տեսնելով, գերեվարվածների մասին լուրեր լսելով, քաղաքացին կորցնում է նույնիսկ եթե միտված է դեպի այս իշխանություն քվեարկելու, գուցե արդեն սկսի տատանվել։ Այս ինչի վրա է հույսը Փաշինյանի, եթե նա հասկանում է, որ որոշակի առումով նաև իր վարկանիշի վրա կազդի։ Ինքը իր ընտրազանգվածին շատ լավ է ճանաչում։ Ցավոք սրտի ես էլ եմ ճանաչում, որովհետև մասնագիտության բերումով շատ եմ շփվել տարբեր շերտերի հետ մարդկանց։ Այդ ինչպես է նուրբ երևի ասեմ, չգիտեմ, նուրբ կլինի, կոպիտ կլինի, ստորին շերտը, հա, այդ անգրագետ զանգվածը, ես չգիտեմ, այլ բառ չեմ ուզում օգտագործել։ Ինքը շատ հեշտ կառավարվող է։ Ուղեղներում մի նախադասություն ես մտցնում եւ բոլորը միաբերան սկսում են կրկնել դա։ Միաբերան, առանց տրամաբանելու, առանց մտածելու, առանց վերլուծելու։ Հիմա իրենց ինչ են ասում։
Նախկինները Թուրքիայի հետ հիմա չեմ էլ ուզում կրկնեմ, պարզապես բացատրելու մանիպուլյացիա են անում, որ նախկին Թուրքիան եւ նախկինները համատեղ են գործում, իրենք են այսպիսի իրավիճակ ստեղծում, որ խեղճ Փաշինյանին թուլացնեն։ Բայց ինչ է կարծում, ինչ հատված են կազմում այդ մարդիկ, որոնք ցավոք սրտի կան այդ մարդիկ, որովհետեւ տարիներ շարունակ մենք մեր հասարակությանը չկրթեցինք։ Տարիներ շարունակ, սա 3 տարվա պատմություն չի, որովհետեւ այդպիսի հասարակությունը ձեռնտու էր բոլորին, որ գումար վերցնեին եւ գնային ընտրեին։ Ցավոք սրտի, եւ հիմա Փաշինյանի պաշտպանները հենց այդ գումար վերցնողներն են։ Իսկ այն մարդիկ, ովքեր չէին վերցնում գումար, ովքեր չէին վաճառում իրենց ձայնը, ես չեմ խոսում այն սուտի ակտիվիստների մասին, հա, որ իրենց պատառոտում էին, որ վայ, մենք այսպես ժողովրդավարություն ընտրակաշառք չլինի եւ այլն, չէ, ես խոսում եմ մյուս նորմալ քաղաքացիների մասին, հա, ովքեր գումար չէին վերցնում, ովքեր չէին վաճառում իրենց ձայնը, հիմա այդ նույն մարդիկ ես չգիտեմ, արդեն մենք խելագարվում ենք, մենք չգիտենք այլևս ինչ անենք, որպեսզի այս հասարակության աչքերը բացվի ու վերջը հասկանան ինչ է կատարվում։ Ու հիմա շատ մեծ պատասխանատվություն ունեն հենց այդ նույն անտարբեր մարդիկ, կամ այն մարդիկ, ովքեր ժամանակին գումար էին վերցնում գնում ընտրում էին, կամ այն մարդիկ, ովքեր 2018-ին դուրս եկան փողոց, բերեցին այս դուրսպրծուկներին իշխանության, ու հիմա գնացել են իրենց համար նստել են տներով, ու ոչինչ չեն անում։ Առաջին հերթին իրենք պետք է դուրս գան փողոց եւ ինչպես բերել են, այդպես էլ հեռացնեն։ Իսկ եթե չէ գոնե ընտրություններով, հա, հիմա եկել է չեղավ փողոցով, հիմա այլ տարբերակ են իրենց, հա, առաջարկում։ Գոնե ընտրություններով հեռացնեն, հասկանում եք, բայց այդ մարդիկ հիմնականում անտարբեր են։ Հիմա կանգնել ասում են, մենք ոչ մեկի չենք հավատում, մենք սրան չենք սիրում, նա այսպիսինն է, սա այսպիսինն է։ Ժողովուրդ դուք չեք հասկանում մենք ինչ իրավիճակում ենք։ Այստեղ սիրել չսիրելու հարց չի։ Այստեղ իշխանություն, այդպիսի հարց չկա։ Մենք կանգնած ենք պետություն ունենալու եւ չունենալու առաջ։ Դուք պիտի նայեք, թե ով կկարողանա ձեզ ապահովել անվտանգ պետություն, խաղաղ երկինք, ուժեղ Հայաստան, ով կկարողանա ձեզ ապահովել։ Նայեք եւ գնացեք գիտակցված ընտրություն կատարեք։ Իսկ եթե ծայրահեղ դեպքում ամեն դեպքում չի լինում, հա, ոչ մի կերպ ձեզ բերել դրան համոզել, որ դուք տեսնեք, հավատաք եւ այլն, գոնե գնացեք եւ անվավեր դարձրեք քվեաթերթիկը որևէ կերպ։ Հիմա այդ նշանն էլ չկա, ես չգիտեմ, վրան ինչ որ գիծ քաշեք կամ չգիտեմ, մի բան արեք, ճղեք, մի բան արեք, բայց գոնե անվավեր դարձրեք այդ քվեաթերթիկը, որովհետեւ չմասնակցողների տոկոսները գալու են գումարվելու են ենթադրաբար, եթե ես չգիտեմ ինչպես կդասավորվեն իհարկե, բայց եթե օրինակ Փաշինյանը շատ ավելի ձայն հավաքի, հա, գալու են իրեն են գումարվելու եւ ինքը նորից կարողանա ինչ որ առումով ձայներ ստանալ։ Գոնե այդպես հասկանա, որ իրենց չմասնակցելով նպաստելու են Փաշինյանի իշխանությանը։ Համենայն դեպս այս ամենին պիտի վերջ դրվի։ Անհնար է արդեն այսպես։ Մենք երկիր ենք կորցնում։ Ժողովուրդը պիտի հասկանա, մենք երկիր ենք կորցնում, այստեղ իշխանության հարց չի։ Նախկին իշխանություններին մենք էլ էինք քննադատում, 10 տարի շարունակ անխնա քննադատության ենք ենթարկել։ Վերլուծել ենք, բացատրել ենք, իրենց բոլոր քայլերը ներկայացրել ենք մեր կայքի միջոցով, վերլուծական հոդվածներ ենք հրապարակել։ Հասկանում եք, բայց այստեղ արդեն լրիվ ուրիշ իրավիճակ է։ Այստեղ դու արդեն չպետք է նայես նախկին, ներկա, սև, սպիտակ, չգիտեմ։ Տեսեք, բայց մի կողմից էլ հասարակությանը գուցե ինչ-որտեղ հնարավոր է հասկանալ մի մասին առնվազն, որովհետև 4 դաշինք եւ 20-ից ավել կուսակցություն մասնակցում է, հա, ընտրությունների։ Քաղաքացին ինչպես հասկանա, ով է ճիշտ ասում, ով է սխալ ասում կամ ում խոստումները հետո կդառնան իրականություն, ումը չէ։ Հասկացանք, իշխանությանը ենթադրենք չի հավատում, մյուսների մեջ ինչպես կողմնորոշվի։ Իրականում մեր քաղաքացիներին իրոք շատ են խաբել։ Ներեցեք, այս տարիների ընթացքում շատ են խաբել մեր քաղաքացիներին։ Այն հավատալու լիմիտը համաձայն եմ, սպառվել է։ 2018-ի խաբեությունը մի այնպիսի տիեզերական մասշտաբի էր, որ դրանից հետո արդեն ես չգիտեմ ինչ պետք է լինեն, որ հավատան որևէ մեկի, հա, ինչպիսի միամտությունն է, այսպես, հա, իրենք իրենց մեջ ամեն դեպս այդպես կմտածեն կամ ինչ ուժ պիտի գտնեն իրենց մեջ, որ հավատան որևէ մեկի։ Բայց ես չեմ ասում հավատացեք կամ մի հավատացեք որևէ մեկի։ Ես ասում եմ նայեք ով կարող է ապահովել ձեր անվտանգությունը։ Ուրիշ բան չեմ ասում։
ով կարող է ձեզ ապահովել խաղաղություն, որովհետև Փաշինյանի իշխանությունը այս դավաճանների իշխանությունը բերելու է ամեն օր այսպիսի իրավիճակների, երբ որ մտնելու են, սպանելու են, գերեվարելու են, առևանգելու են, տնտեսությունը գնալով գլորվելու է դեպի անդունդը, երկիրը ընդհանրապես գլորվելու է անդունդը։ Չնայած էկոնոմիկայի նախարարը մի փոքր այլ կարծիքի է։ Դե հորդում էր, երևի իր ուղեղներ իր գանգատուփից հորդում, ես չգիտեմ ինչներ իր մոտ այդպես հորդում, այդպիսի մտքեր արտահայտելուց։ Եվ երկնիշ աճ ենք սպասում։ Դե թող սպասեն։ Գուցե իրենք իմիջայլոց այդպիսի հույսեր ունեն թուրքերի հետ, այո, երկնիշ աճ ապահովեն, որովհետև իրենք իրենց բիզնեսները լավ առաջ կտանեն։ Մենք տեսնում ենք Խաչատուր Սուքիասյանին, իրենց 5-րդ համարն էր կարծեմ, այդ դավաճանական թիմի։ Խաչատուր Սուքիասյանը հմեկի եթերում նստած գովաբանում էր հայ-թուրքական սահմանների բացում, բարեկամական հարաբերություններ, խաղաղություն եւ այլն եւ այլն։ Դե իրենից բացի իրենց թիմում շատ մարդիկ կան, ովքեր խաղաղասիրության, թուրքերի հետ խաղաղ համակերպության, իրենք էլ այլ շահեր ունեն, այդպես են իրենց բան արել, հա, գումարը տվել, որ այդպես դայլայլեն, իրենք այդպես են դայլայլում։ Իսկ Խաչատուր Սուքիասյանը անձամբ ինքը բիզնես շահեր ունի։ Դրա համար էլ այդպեսի բան, բայց մեր օգուտը որն է, լավ, Խաչատուր Սուքիասյանը էլ ավելի միլիոններ աշխատեց, հա, իր Փաշինյանի հետ։ Իսկ սովորական ժողովրդին ինչ։ Էժան լոլիկ հիմնական փաստարկը։ Գիտեք, նույնիսկ դա չի լինի, ես դա եմ ուզում բացատրել։ Մենք ունենք Բաթումիի օրինակը, հա, Վրաստանի հետ, որ եկան եւ Թուրքիայի հետ, եւ Թուրքիան եկավ եւ Բաթումի կարելի ասել տնտեսապես ամբողջությամբ իր ձեռքն է վերցրել, այլևս ինքն է տերուտ իրականը։ Հայաստանում դա չի լինելու։ Իրենք մեզ վերացնելու են, ժողովուրդ, դա պետք է հասկանալ։ Իրենք մեզ վերացնելու են։ Մենք նույնիսկ էժան լոլիկ կամ խառը կանաչի չենք ունենալու։ Իրենք 15 թվականի սխալը երկրորդ անգամ թույլ չեն տա, չեն թողնի անգամ մեկ մարդ կենթանի մնա։ Պարզապես կվերացնեն։ Ու չմտածեք, որ վայ 21-րդ դար է, միջազգային հանրությունը թույլ չի տա։ Ինչ տեսանք Արցախում։ Ինչ տեսանք։ Ռմբակոծում են խաղաղ բնակչությանն էին վերացնում, ֆոսֆորային այդ զենքն էին օգտագործում, ծպտուն անգամ չհանեցին։ Նույնը այստեղ է լինելու։ Եթե չունենան շահեր, որևէ բան, հա, իրենց շահերը, որևէ բառ չեն ասի, որևէ բառ։ Հիմա երբ որ Միացյալ Նահանգները, հա, Բայդենը ցեղասպանություն բառն է արտահայտում, իրենց շահն ունեն, հոմեր սիրուն աչքերի համար դա չի արել, կամ մեր իշխանությունների կատարած աշխատանքի արդյունքում հո դա չի եղել։ Նույնը հիմա է լինելու։ Դե տեսնում եք արդեն լրություն է, որովհետեւ միջև այս բանը որևէ արձագանք չկա դեսպանատներից գերեվարված զինվորների հետ կապված։ Որովհետեւ իրենց շահեկան չի, նույնիսկ ձեռնտու է, այսպես ասեմ։ Նույնիսկ ձեռնտու է, ցավոք սրտի։ Իսկ մենք ինչ ենք անում։ Ոչ մի բան։ Ես բոլորի մասին եմ խոսում։ Հասարակության լայն զանգվածների մասին եմ խոսում։ Դուրս գանք հիմա գնանք օրինակ Հյուսիսային պողոտա։ Զապշում ես, ոնց որ ուրիշ իրականություն ունի։ Կամ թեկուս Այրան փողոց հիմնականում երեկոյան ժամերին ապշում ես, կասկադ գնանք, հա։ Ես չեմ հասկանում այդ մարդիկ ինչով են մտածում, ինչպես են մտածում։ Լավ, այս անվտանգության այդ զգացողությունը անջատել են մեր մեջ։ Մեր հասարակության մեջ այդ անվտանգության զգացողությունը անջատել են։ Դա մենք ինքնանիների մոտ է լինում, երբ որ մորթվելուց առաջ իրենց մոտ որևէ բան չկա, որ հեսա իրանց մորթելու է։ Նույնը մեր մոտ է, բայց ո՞ւմ մենք կենթանի չենք։ Ի վերջո պետք է ուշքի գանք, թե ոչ։ Ես շատ մեծ հույս ունեմ, եթե իհարկե հարցը հասնի մինչև ընտրություն, որովհետև այս նաև Գեղարքունիքում այս միջադեպերը գալիս են ապացուցելու, որ Թուրքիան կասկածում է, որ Փաշինյանը ընտրություններից հետո կլինի իշխանություն, եւ դրա համար իր ստանալիքը շտապում է ստանալ մինչև ընտրությունները։ Դրա համար են այսպիսի սադրանքների գնում, այսպիսի բաներ անում։ Արագացնում են ավելի process-ը։ Արագացնում են process-ը, շտապում են մինչև ընտրություններ։ Հիմա եթե տեսնեն թուրքերն ու այստեղ իրենց դրածոները, եթե տեսնեն, որ ընտրություններով կարող է իշխանությունը կորցնել, ես չեմ բացառում, որ ռազմական դրություն հայտարարեն եւ ընտրությունները չեղարկեն։ Ոչինչ բացառված չէ։ Թեև մի օր առաջ Փաշինյանը ասում էր, ես բացառում եմ ռազմական դրությունը, չէ՞, կարծեմ ազգային ժողովում այդպիսի բան ասեց։ Բայց այսօր արդեն իրենք են հայտարարում, որ չենք բացառում, այսինքն որևէ նշանակություն չունի մի օր առաջ իրենք ինչ էին ասում։
Նայած թե այստեղ Որ պայն ոնց թուրք ադրբեջանական եւ այստեղ իրենց դրածոների դավաճանական այս խմբի շահերը ինչպես կհամընկնեն ու ինչ կլինի։ Բայց ես իրոք մեր երկրին խաղաղություն եմ մաղթում, մեր ժողովրդին իմաստնություն եմ մաղթում։ Ի վերջո պետք է ուշքի գանք եւ վռնդենք սրանց։ Սա ուղղակի խայտառակություն է։ Դուք պատկերացնում եք, իրենք հանկարծ ու վերարտադրվեն։ Մենք ամբողջ աշխարհի առաջ խայտառակ կլինենք։ Խայտառակ կլինենք ուղղակի։ Ես չեմ պատկերացնում, ես դա չեմ ուզում պատկերացնեմ, այսպես ասեմ։ Շատ լավ, սպասենք նոր զարգացումների, շնորհակալ եմ Նոր հարցազրույցի զարգացումների ներեցեք սպասելը շատ մի քիչ էստեղ վտանգավոր է։ վախենալու է հնչում, որովհետև մեր մոտ նոր զարգացումները միշտ վատ զարգացումներ են լինում, դեռևս։ Ցավոք սրտի։ Ցավոք սրտի, այո։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։